Հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՕԱԿ-ից տեղեկացնում են եղանակի կանխատեսման մասին մարտի 19-ից 24-ն ընկած ժամանակահատվածում։ Երևանում մարտի 19-ի ցերեկը 20-ից 22-ին սպասվում է անձրև, հնարավոր է ամպրոպ, մարտի 23-ից 24-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մարզերում մարտի 19-ի ցերեկը 20-ից 22-ին շրջանների զգալի մասում, 23-ին առանձին շրջաներում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաներում, հատկապես գիշերը ձյան տեսքով։ Մարտի 19-ից 22-ին առանձին շրջաներում տեղումները կլինեն առատ։ Մարտի 24-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ, քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Մարտի 19-ի ցերեկը 20-ից 21-ին առանձին հատվածներում սպասվում է քամու ուժգնացում 15-ից 19 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մարտի 19-ին, հատկապես ցերեկային ժամերին, կնվազի 10-ից 12 աստիճանով։ Քիչ առաջ էլ Գագիկ Սուրենյանը կիսվել է նոր տեղեկատվությամբ՝ գործող ցիկլոնը հանրապետությունում կմնա մինչև մարտի 23-ը ներառյալ ժամանակ առ ժամանակ որոշակի դադարներով։ Մարզերի մեծ մասում, այդ թվում նաև Երևանում, տեղումներն առաջիկա 5 օրերին կշարունակվեն։ Նաև տեղադրել տեսանյութ, թե ինչպիսի ձյուն է գալիս ապարանի տարածաշրջանում։ Փրկարար ծառայությունից էլ տեղեկացնում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Քարի լիճ և Ամբերդ ամրոց տանող ավտոճանապարհները, Դիլիջանի ոլորաններում, Աշոտսկի, Ամասիայի և Արագածի տարածաշրջաներում տեղում է ձյուն։ Վարորդները պետք է երթևեկեն բացառապես ձմեռային անվադողերով։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսիսային Օսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնից ստացված տեղեկատվության համաձայն, Ստեփանցմինդա-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։